ես ուզում եմ արդարադարել մի շատ կարևոր հարցի, որը ոչ միայն ես գործում, որ առհասարակ շատ կարևոր է, որպեսզի մենք պատկերը, ինչի համար է խափանում միջոցը։ Անընդհատ մենք լսում ենք դատարանները, խափանումը միջոցը ունի քաղաքապետական նշանակություն։ Քաղաքապետական նշանակություն։ Ինչ է ասում վարույթ իրականացնող բանակների միջազգական բանակի խափանումը միջոցի հետ էս։ Բարդ իրականացնող բանակները մշտապես ասում են, այս քաղաքապետական ի հնարավոր է շարժ բանակներ, հնարավոր է հասարակական, հնարավոր է սա է դեպքն է, որ մենք այդ հնարավորության բաշխից եկել ենք իրականության բաշխից, այսինքն մենք ոչ թե քաղաքապետական հնարավորության դիտում, այլ իրականության դիտում ենք կարող տեսնել, որ կիրառված խափանման միջոցները վաստակարապես առաջին սահմանափակումը աշխատում են, որովհետև հակառակ իմաստի դրա չկա, եւ մենք տեսանք, որ եթե ինչ-որ վիճելի հարցեր կար, վիճելի հարցեր, այդ բառը հնչեցվեց բանային դերակատարի կողմից, դրա համար ես էլ կընդունեմ, քանզի բառը դա հայհոյանք է, այսինքն մեղադրանքով նկարագրված արտահայտությունը, դա չէ կա քննարկեցի դատարանի որոշումը։ Այսինքն դեպիից մենք հետևություն արեցինք, որի գործի հակասումը կա, ես չգիտեմ դա ֆորմալ է, ոչ ֆորմալ է, պրոբլեմատիկ չի, հանրային գործիչներն արեն գործիչները հետ կապված այդ գործի հակասումը կա։ Այսինքն մենք կարող ենք որպես փաստ ֆիքսել, որ եւ մենք էլ որպես պաշտպաններ մեր գործառույթը կարծում եմ սա շատ կարեւոր է մենք իրականացնում ենք, սա իրավունք ստեղծող գործընթաց է։ Ինչքան էլ մենք ասենք, որ սա շատ վատ գործընթաց է, որտեղ իրոք քաղաքական գործոն ենք մենք այստեղ մեծ քաղաքական հետաքննում, բայց մենք ուզում ենք, որ մի դրականված սանից դուրս գա։ Մենք կարողանանք վարչական հսկողություն եւ առասարակ խափանման միջոցներ ապահովել, ավելի մարդու իրավունքների պաշտպանության ուղված դարձնել։ Այն առումով, որ երբ որ մենք խոսում ենք հնարավորի մասին եւ ասում ենք հնարավոր է այս վարկանից լինի, հնարավոր է այս վարկանից լինի, եւ հետո տեսնում ենք, որ չէ, այդ հնարավորությունը պարզվեց, որ չէ, հակառակը եղավ։ Շատ նման է հին Հունաստանում այդ տիպ պատմությունը, երբ երկու, այսօր շատ խոսեցին, ես էլ շարունակ եմ սպասում ակտերները, երբ երկու փիլիսոփաներ միջում են շարժում կա, թե շարժում չկա, մեկը ջրայնանում է բարավեճի ընթացքում, մեկը կարծում է քայլ է, ասում են, տեսին տես, որ շարժում գոյություն ունի։ Հիմա սա է, մենք տեսանք, որ արդյունավետ է։ Էլ ինչի մենք խոսում հնարավորության մասին, երբ հնարավորությունը հնարավորության կողքին կա շատ ավելի ծանրակշիռ մի բան, որը իրականություն է։ Պնդում ենք մեր դիրքորոշումը չմարտացնել։ Դա պատժան դատարան, ուրեմն հայկի մասին, ինչի հայկի, որտեղ ինքը ամենած խոսքում Նարեկով ազգեր ասում, ես կարծում եմ փոխադարձությունը այստեղ հանրային մեղադրողի մասին, ուրեմն այս ազգանուններով դիմեն կամ չդիմեն այդպես, ասում է Նարեկով այստեղ խնդրում է, հանրական թույլ տվեք, ես անկերտ ասած, ես այո դիտավորյալ եմ ասում, Նարեկ, որովհետեւ Նարեկը նախ զգոնանա, որ միջև է հայկ չի իրա բարբերաբար ինքը հայ չի ասել պատմություն։ Պատմաժան դատար, այո, հայկ։ Ես ոչ թե ասում եմ մեկ անգամ ասել, այլ հենց ես միստոր։ Մի 4-5 անգամ ասել է հայկ բա։ Հայկ։ Այո, պատմաժան դատար, հայկ։ Հետո հայկը հարուստ, հետո մեջից մի քիչ հայկ։ Հայկ հարուստ, հետո իշխանը որ ասում։ Պատմաժան դատար, ես դու ասել ես ինչ չի արել։ Ես դրա համար ասացի Նարեկ, որպեսզի Նարեկը զգոնանա, որ այո, ինքը մարդը բարձրացրեց, ինքը բարձրացրեց այդ հարցը, ես այդ ամիջը նպատակ հասկանալ եմ։ Դատական բարձր մասնում նիստի դայնագրությունը նիստից հետո դատանը կլսի, եթե նման արտահայտություն ունեցա, հաջորդ դատական նիստին կանդառնա, որովհետև ոչ մեկ իրավունք չունի թե վանումն է, բայց դե դրա համար դատավարություն ունի հստակ տերմին։ Հանրային մեղադրող, մեղադրիչ, կամ եթե նույնիսկ դատի շեղումը կատարում, ուրեմն պետք է անուն ազգանունով շեղումը կատարի։ Թե անկեղծ ասում ես, չեմ ֆիքսել, որ միայն հայկ ասած լինի, բայց դու դեսվի դատական նիստի զայնագրությունը։ Պատժան դատարան, ես չեմ ասել, խնդրում եմ կլսեք, որ հետո մի անգամ էլ Երևան, որտեղ երկու հայկ են, եթե հայկին ասեք, պետք է հարցնեն անպայման ասել, որտեղ երկու ցանուն են հայկ, էլի դու դրա համար կարող ես ասել դա ժամանակ, բայց լավ, համարում եմ տեքստից, ես քնի չեմ դես։ Ասում եմ, խնդրում ա, ասում եմ, մենք խնդրում ենք, չէ, ոչ ոքստը ոչ ոքի չի խնդրում։ Մեկ, ուրեմն խնդրում եմ իմ խոսքերը, մյուս անգամ խաղավաղել, ոչ մեկ դատավորն չի խնդրում։ Մենք խոստանում ենք, չենք ասի, ի՞նչ ոս մենք խոստանում ենք, չենք ասի։ Եթե չենք ասում, ոնց որ չեմ ասել, հայկ, այլ ասել եմ Հայկանյանը։ Նույնիսկ չեմ ասել դա։ Խնդրում եմ խոսքեր կամ մեջ մերեք ամբողջականության մեջ կամ մի բան եմ ուսը։ Նորից անդրադարձա կատարում ոստիկանությունից դուրս եկավ, ասում է քփուր տվեց։ Իմ ո՞նց հավատամ, ճիշտ է ասում, ճիշտ է ասում։ Դա հանգամանք բազմաթիվ ներերություն։ Դա
հանգամանքին արդեն իսկ գնահատական տրվել է խափանիչոցի արձակը։ Դե բայց ո՞նց հանա գալի պատրոն դատան։ Ես իշում խնդրել ու ի՞նչ ինչ։ Լավ, վերջ։ Խնդրում եմ, ասում եմ։ Է դուք եք խնդրել։ Այո, վերջ։ Խնդրել եք այդ նկատիչներ ու դատանին անընդհատ բազմաթիվ անգամ եւ մեծ նիստով եւ նախորդիստերով ասել եք, այո, արգել դատարանը, մենք այդ արտահայտությունը չենք անելու, չենք անելու։ Հիմա խնդրելը դա չի նշանակում, որ դուք ինչ-որ մեկին այլ բան եք խնդրում, այլ դուք ձեր դիպրոշում ասում եք, որ չենք անելու, հավատացեք եւ այլն, այն որ բազմաթիվ անգամ եք ասել։